1999 թվականին, երբ մենք սկսեցինք մեր արտադրությունը, բավականին հեռու էինք բիզնեսից եւ սկզբնական շրջանում ուղղակի գիտեինք, որ մեր մարզը կարիք ունի տվյալ սննդի։ Մեր քաղաքը չուներ նմանատիպ արտադրություն եւ մթերքը հիմնականում բերվում էր Երևանից, իսկ քանի որ մթերքը սպეციფიկ է եւ նրա հետ շատ խիստ սանիտարահիգենիկ եւ ջերմային պայմաններ պետք է լինեն, շատ դեպքերում ուրեմն Երևանից փոխադրված մթերքը մեզ համար հաջողակ չէր լինում։ Ես շատ շնորհակալ եմ USAID-ին, մեզ համար կազմակերպեց պրեզենտացիաներ Իջևանում, Գյումրիում։ Դա բավականին կարևոր էր, որովհետև դրա հիման վրա մեր կատնամթերքը աճ ունեցավ միանգամից մի քանի անգամ։ Նաև թե որտեղից գտնենք, ինչպիսի կապեր, այդ բոլորը հնարավորություն է տալիս մեզ USAID-ին։ Եվ դրա հետ կապված նոր աշխատատեղեր եւ նոր process-ներ է առաջանում մեր աշխատանքի ընթացքում։ Աշխատում ենք օգտակար լինել համայնքում գտնվող վատ ապրող նորածին երեխա ունեցողներին, մանկապարտեզներին, մանկատներին։ Չեմ կարծում, որ այն ժամանակներում նույնիսկ իմ մտքով կանցներ, որ ես կլնեմ կին գործարար, չեմ պատկերացրել, եւ դա բավականին երկար ու դժվար ճանապարհ էր։ Չգիտեմ, ես օպտիմիստ եմ, ես համոզված եմ, որ լավ է լինելու։ Եվ լավ է, իրոք լավ է։